Պատերազմը բռնություն է, որ ծնում է նոր բռնություններ։ Բարև ձեզ, ես Անի Մկրչյանն եմ։ Այսօր խոսելու ենք առաջին աշխարհամարտի մասին։ Դասի ավարտին կարողանանք վերլուծել պատերազմի պատճառները եւ դրանց վրա ազդած գործոնները։ Ինչու բռնկվեց առաջին աշխարհամարտը։ Անկասկած կան բազում պատճառներ, բայց այսօր կխոսենք դրանցից առավել կարևոր երեքի մասին։ Դաշինքների համակարգ, իմպերիալիզմ եւ սպառազինությունների մրցավազք։ Ինչ է իրենից ներկայացնում դաշինքների համակարգը։ Ավելի հստակ պատկերացում կազմելու համար առաջարկում եմ մի փոքր հետ գնանք։ Դուք հիշում եք, որ 1871 թվականին ֆրանս-պրուսական պատերազմի վերջում ավարտվեց Գերմանիայի միավորումը եւ Եվրոպայի կենտրոնում ստեղծվեց հզոր գերմանական կայսրությունը։ Որպեսզի Եվրոպայում պահպանվի խաղաղություն եւ վերահսկվի ուժերի հավասարակշռությունը, Գերմանիայի նախաձեռնությամբ ստեղծեց դաշինք։ Դաշինքի անդամ դարձան Ավստրո-Հունգարիան եւ Իտալիան։ Եվ այսպիսով 1882 թվականին ստեղծվեց Եռյակ դաշինքը։ Քիչ ավելի ուշ 1907 թվականին ավարտվեց Եռյակ դաշինքին հակակշիռ եվրոպական մեկ այլ հզոր դաշինք՝ Անտանտը, որի կազմի մեջ մտան Ֆրանսիան, Մեծ Բրիտանիան եւ Ռուսաստանը։ Փաստորեն առաջին աշխարհամարտի սկզբին Եվրոպայում ունեինք երկու հզոր դաշինք՝ Եռյակ դաշինքը եւ Անտանտը։ Շատ հաճախ այս երկու դաշինքների անդամ պետությունների միջև տեղի էին ունենում շահերի բախում, որն էլ հանգեցնում էր լարվածության աճին Եվրոպայում, եւ տարբեր գործոններ էին ազդում այս լարվածության մեծացման վրա։ Այդպիսի գործոններից մեկն էլ իմպերիալիզմն է։ Իմպերիալիզմ ասելով հասկանում ենք պետության բռնի ուժով տիրապետության հաստատումը այլ երկրների վրա։ Արդյունաբերության զարգացման զուգընթաց եվրոպական պետություններին անհրաժեշտ էր՝ հումքի նոր աղբյուրներ, սպառման նոր շուկաներ եւ էժան աշխատուժ։ Եվ եվրոպացիները այս հարցը փորձեցին լուծել գաղութների միջոցով։ Սկսվեց Եվրոպայում մրցակցությունը գաղութատիրության համար։ Գաղութացվող պետությունները հիմնականում գտնվում էին Աֆրիկայում, Ասիայում եւ Լատինական Ամերիկայում։ Եվ գաղութացումը եվրոպական պետություններին դրդեց իրար հետ մրցելու, թե ով ավելի շատ ազդեցություն կունենա աշխարհի վրա։ Բալկանները համարվում են վառոդի տակառ Եվրոպայի տակ, որովհետև այնտեղ երկար ժամանակ տիրում էր Օսմանյան կայսրության գերիշխանությունը, բայց կայսրության թուլացման զուգընթաց վակումը անհրաժեշտ էր լցնել, եւ այստեղ պայքար սկսվեց Ավստրո-Հունգարիայի եւ Ռուսաստանի միջև, որովհետև Բալկանները մեծ տնտեսական ներուժ ունեցող տարածք էր։ Ծաղրանկարում շատ պատկերավոր նկարագրված է իմպերիալիզմի գաղափարը։ Առաջին նկարում տեսնում եք իմպերիալիստական խոշոր պետություններին՝ Բրիտանիան, Գերմանիան եւ Ռուսաստանը, որոնք խորհրդանշական պարկում հավաքում են այն բոլոր գաղութացված երկրների հարստությունները, որոնք պիտի ծառայեցնեին իրենց պետությունների եւ իրենց ազգերի զարգացմանը։ Հաջորդ ծաղրանկարում տեսնում եք ութոտնուկի տեսքով Մեծ Բրիտանիան, որ իր ձեռքերը տարածել է աշխարի 4 կողմում։ Փաստորեն հեղինակության հարց դարձավ եվրոպական երկրությունների համար, թե ով ավելի մեծ ազդեցություն կունենա աշխարի վրա։ Քարտեզում տեսնում եք 1914 թվականի դրությամբ իմպերիալիստական դրությունը Եվրոպայում։ Օրինակ, վարդագույնով կտեսնեք այն բոլոր տարածքները, որտեղ իր գերիշխանությունն էր տարածել Մեծ Բրիտանիան։ Գաղութների համար մրցակցությունը դե իհարկե պիտի պետություններին ստիպեր, որպեսզի մտածեն ռազմական հզորացման մասին։ Եվ եվրոպական երկրները սկսեցին արդեն մրցակցել ռազմական հզորության առումով։ Եթե Մեծ Բրիտանիան ստեղծում էր նավատորմ, Գերմանիան ձգտում էր ստեղծել ավելի հզոր նավատորմ, եւ գծապատկերի վրա տեսնում եք, մինչեւ 1914 թվականը եվրոպական տերությունների ռազմական ծախսերը ինչպիսի աճ են արձանագրել։
Հենց սպառազինությունների պատճառով է, որ առաջին աշխարհամարտը կոչվում է նաև առաջին ժամանակակից պատերազմ, որովհետև այստեղ էր, որ առաջին անգամ կիրառեցին շատ ռազմական նորամուծություններ, օրինակ զրահամեքենան, ավտոմատ զենքը, ռմբակոծիչները, թունավոր գազը, հակագազը, բայց սպառազինությունների գլխավոր դերակատարը առաջին աշխարհամարտում սուզանավերն էին։ Սուզանավերը Գերմանիային թույլ էին տալիս ավելի հաջող հարձակումներ կատարել թշնամիների վրա։ Կարելի է ասել, որ սուզանավերը դարձան պատճառներից մեկը, որ ԱՄՆ-ն միացավ պատերազմին, որովհետև Գերմանիան սկսեց սուզանավերից ռմբակոծել նաև դեպի Բրիտանիա եկող ամերիկյան քաղաքացիական նավերը։ Հետևյալ ծաղրանկարում պատկերված է սուզանավերի նշանակության կարևորությունը։ Նկարում տեսնում եք Մեծ Բրիտանիան խորհրդանշական ձևով պատկերված, եռաժանին խորհրդանշում է, որ Բրիտանիան ուներ մեծ ազդեցություն ծովերի վրա, մեծ հսկողություն, հեռադիտակով հսկում էր Գերմանիային, այսինքն Բրիտանիան կարծում էր, որ ինքը ապահով է ծովերի առումով, բայց միաժամանակ տեսնում եք, որ Բրիտանիայի ոտքերի միջով անցնում է գերմանական սուզանավը աննկատ։ Սրանք բոլորը պատերազմի պատճառներն էին, բայց անհրաժեշտ է մի առիթ, որը կարագացներ պատերազմի սկիզբը։ Եվ այդպիսի առիթ հանդիսացավ Ավստրո-Հունգարիայի արքեդուքս և գահաժառանգ Ֆրանց Ֆերդինանդի սպանությունը։ Հունիսի 28-ին 1914 թվականին Ֆրանց Ֆերդինանդը Սերբիայում սպանվեց կնոջ հետ միասին։ Սա թույլ տվեց Ավստրո-Հունգարիային պատերազմ հայտարարել Սերբիային։ Քանի որ Ռուսաստանը դաշնակից երկիր էր Սերբիային, անմիջապես իր աջակցությունը հայտնեց Սերբիային և սկսեց մոբիլիզացնել ուժերը, ցույց տալով, որ ինքը պատրաստ է պատերազմի։ Քանի որ Գերմանիան անվերապահ աջակցություն էր հայտնել Ավստրո-Հունգարիային որպես դաշնակից երկիր, Ռուսաստանի ուժերի մոբիլիզացման պատճառով պատերազմ հայտարարեց Ռուսաստանին և Ֆրանսիային, բայց Ֆրանսիա հասնելու համար Գերմանիան ստիպված էր անցնել Բելգիայի տարածքով և փաստորեն պատերազմի մեջ ներքաշվեց նաև Բելգիան։ Բրիտանիան հանդիսանալով Բելգիայի հովանավոր պետություն, պատերազմ հայտարարեց Գերմանիային բելգիական պատերազմի պատճառով։ Ծաղրանկարում պատկերավոր տեսնում ենք առաջին աշխարհամարտի շղթայական էությունը։ Այսինքն կարող ենք մտածել, որ միգուցե Ավստրո-Հունգարիան կարող էր Սերբիայի հետ լուծել իր հարցերը, վերականգնել արդարությունը Ֆերդինանդի սպանության հետ կապված, բայց աշխարհամարտը դարձավ շղթայական հենց դաշինքների համակարգի պատճառով։ Եվ նկարում տեսնում եք, որ մի պետություն ներգրավելով պատերազմի մեջ ներքաշում էր նաև իր դաշնակից պետությանը։ Պատերազմի սկզբին նշեցինք, որ ունեինք երկու դաշինք, եռյակ դաշինք և անտանդ։ Բայց պատերազմի ընթացքում դաշինքները վերակազմավորվեցին։ Պատերազմը սկսելուց հետո անտանդը շահավետ առաջարկներով կարողացավ դեպի իրեն քաշել Իտալիային, նաև այն պատճառով, որ Իտալիան ոչ այդքան բարեդրացական հարաբերություններ ուներ Ավստրո-Հունգարիայի հետ։ Եռյակ միությանը միացան Օսմանյան կայսրությունը և Բուլղարիան և ստեղծվեց քառյակ դաշինք, որը պատերազմի ընթացքում անվանում էին կենտրոնական ուժեր։ Պատերազմի մյուս դաշինքը անտանտն էր Մեծ Բրիտանիայի, Ռուսաստանի, Ֆրանսիայի, Ճապոնիայի, ԱՄՆ-ի և մի շարք այլ պետությունների մասնակցությամբ։ Արդեն նշեցինք, որ ավելի ուշ 1918 թվականին պատերազմին անտանտի կողմից միացավ նաև ԱՄՆ-ն։ Եվ առաջին պայմանագիրը հաշտության, որ կնքվեց առաջին աշխարհամարտի ժամանակ, Բրեստ-Լիտովսկի պայմանագիրն է։ Այն կնքվեց Ռուսաստանի և քառյակ դաշինքի միջև, որն էր պատճառը Ռուսաստանի այսքան շուտ պատերազմից դուրս գալու։ 1917 թվականի հոկտեմբերյան հեղափոխության արդյունքում բոլշևիկները եկան իշխանության։ Լենինը հասկացավ, որ իր կոմունիստական գաղափարները տարածելու համար իրեն ձեռնտու չէ պատերազմ և երկրում անհապաղ պետք է հաստատվեր խաղաղություն։ Եվ որոշեց միանձնյա դուրս գալ այն պատերազմից, որի մեջ մտել էր ցարական Ռուսաստանը։
Բրեստիտովսկի պայմանագիրը իսկապես խայտառակ պայմանագիր էր Ռուսաստանի համար, որովհետև Ռուսաստանը կորցրեց այն բոլոր տարածքները, որ գրավել էր պատերազմի ժամանակ. Բրեստիտովսկի պայմանագիրը մեզ համար առանձնակի նշանակություն ունի, որովհետև հենց այս պայմանագրով էր, որ Ռուսաստանը Արևմտյան Հայաստանը, Կարսի Արդահանի մարզերը զիջեց Թուրքիային։ Երբ որ նշում ենք Բրեստիտովսկի պայմանագիրը, խայտառակ պայմանագիր էր Ռուսաստանի համար, ծաղրանկարում կտեսնեք դրա արտացոլանքը։ Տղամարդու կերպարում քարյակ դաշինքն է, և նա Ռուսաստանից պահանջում էր այն ամենը, ինչ կարող էր, նույնիսկ վերջին տակառը, որով Ռուսաստանը ծածկում էր իր մերկությունը։ Զգալով, որ արդեն այլևս իր ուժերը բավարար չեն պատերազմը շարունակելու համար, Գերմանիան առաջարկեց զինադադար, և 1918 թվականի նոյեմբերի 11-ին հայտարարվեց պատերազմում զինադադար։ Այս օրն էլ համարվում է առաջին աշխարհամարտի ավարտի օր։ Եթե թվերի լեզվով խոսենք առաջին աշխարհամարտի մասին, պիտի ասենք, որ այն 4 տարի տևած մի արյունահեղ պատերազմ էր։ Մասնակցեցին 32 երկրներ, 2 հզոր ռազմական դաշինքներ, և պատերազմին զոհ գնաց 8.5 միլիոն մարդ, շուրջ 65 միլիոն զինված ուժեր մասնակցեցին պատերազմին, 21 միլիոնից ավել վիրավորներ և 7 միլիոնից ավել գերիներ ու անհայտ կորածներ։ Հենց պատերազմի արդյունքում էր և պատերազմի ընթացքում էր, որ Եվրոպայում տարածվեց իսպանական գրիպի համաճարակը, որին զոհ գնաց 50 միլիոն մարդ։ Պատերազմները երբեք չեն եղել հարցերի լուծման լավագույն տարբերակ, և դեռևս չի եղել մի պատերազմ, որը կկանխեր հետագա մյուս պատերազմները։ Այսօր այսքանը, շնորհակալություն, կհանդիպենք մյուս դասին։